Ոչ ֆորմալ կրթության հնարավորություն Գյումրիում ազգային կառավարիչների դպրոց ծրագրի նպատակը ազգային արժեհամակարգը կրող հմուտ կառավարիչների պատրաստումն է։ Դասընթացի տևողությունը 1 ամիս է։ Կառավարչական հմտություններին ու ազգային արժեքներին ծանոթանալուց հետո նախորոք ընտրված երիտասարդները պրակտիկա կանցնեն Շիրակի մարզպետարանում։ Սա համանուն ծրագրի երկրորդ փուլն է, որն իրականացվում է Գյումրու ազգային արժեք ակումբի կողմից։ Ծրագրի նպատակների եւ առաջիկա քայլերի մասին մամուլի ասուլիսով են հանդես եկել ակումբի անդամներ Արմեն Ներսիսյանը, Վարդան Սրտաշյանը եւ Տարոն Ասատրյանը։ Ունենք դասախոսությունների եւ ակտիվ պրակտիկայի հատվածներ, դասախոսությունների համար հստակ կրթական վերջնարդյունքներով մշակված դասախոսական ընթացք է։ Մասնավորապես այստեղ 3 շերտ նորից առանձնացնենք։ Առաջինը վերաբերում է ազգային ու պետական առաջնահերթություններին, այսինքն մեր ապագա կառավարիչները պետք է ցանոթ լինեն մեր պետական եւ ազգային քաղաքական, տնտեսական, բնապահպանական, գեոպոլիտիկ առաջնահերթություններին, որպեսզի իրենց գործունեության ընթացքում փորձեն այս նպատակին ծառայել։ Եվ երրորդ շարքը կառավարման հմտություններին է վերաբերում, այստեղ եւ տեսական գիտելիքներն ենք մենք կարևորում, եւ պրակտիկ կառավարումն ենք կարևորում։ Երկրորդը վերաբերում է ազգային ինքնությանը, համաշխարհային ասման այս արդի տարաշրջանում, երբ արժեքների համարտեցում են տանուր տեղի ունենում, ազգային ինքնությունը բավականին վտանգված է։ Դոկտոր պրոֆեսորներ, դոցենտ, լուրջ մասնագետներ, մի խոսքով կայացած անհատներ, բիզնեսմեններ եւ այլն, իրենք բավական զբաղված մարդիկ են, սակայն հաշվի առնելով այս ծրագրի պահանջվածությունը երիտասարդ ցերենտի կողմից եւ ընդհանրապես հասարակության կողմից, նրանք իրենց ժամանակից որոշել են տրամադրել այս ծրագրին եւ անվճար գալու են դասախոսելու։ Այն հաշտակը, որը մեզ տալիս է արդի աշխարհը, Facebook-ը, YouTube-ը կամ մնացած համացանցային բոլոր հնարավորությունները, այդ տարբերակները եւս կիրառվում են մեր ծրագրի մեջ։ Բոլոր դասախոսությունները նկարահանվում են, պատրաստում են հոլովակներ եւ այդ հոլովակները տեղադրվում են մեր պաշտոնական Facebook-յան էջում եւ YouTube-յան էջում։